վարչապետ Արցախյան հիմնարձի կարգավորման վերաբերում հարցը առաջիկայում ՀՀԿ Մինսկի խմբի հովանու ներքո հանդիպելու է Իլհամ Ալիևի հետ, դա լինելու է հանդիպում թե բանակցություն եւ ձեր հայտնի հայտարարությունից հետո, հա, որ Արցախը վերադառնա բանակցային սեղան, շատ է խոսվում ձեր ընդդիմախոսների կողմից այն մասին, որ դուք հրաժարվում եք պատասխանատվությունից, մյուսները ողջունում են այսպես ձեր այն միտքը, որ դուք չեք կարող բանակցել Արցախի փոխարենի, վերջո Հայաստանը ինչքան է պատրաստ սպասել, Ադրբեջանի կողմից դեռ դրական հաստակներ այդ մասով ամեն դեպքում չկան, եթե Ադրբեջանը չհամաձայնի Արցախի վերադարձին բանակցային սեղան, ինչ է անելու Հայաստանը։ Գիտեք, սպասելու անհրաժեշտություն ընդհանրապես չկա, եւ դիվանագիտական գործընթացում պետք է պարզապես հետևականորեն աշխատել։ Որտեւ ես անկեղծ ասեմ, այն ինչ որ հրապարակային ասվում է, դա նորություն չի ոչ Մինսկի խմբի համանախագահների համար, ոչ էլ ադրբեջանցի մեր գործընկերների համար, որտեւ այն ինչ ասել են այս ընթացքում բոլոր շփումներում, այդ թեման ես առնվազն այդ օրակարգը ես առաջադրել եմ, դա նույն օրակարգն է, ինչ որ ձևավորվել է 2018 թվականի մայիսին, եւ այդ օրակարգի սպասարկումը շարունակում են, եւ ուզում եմ արձանագրել մի կարեւոր նրբություն։ Ես ինչպես արդեն Ստեփանակերտում հայտարարեցի, սա մեր կողմից ոչ քմահաճույք է, ոչ նախապայման, մենք այս թեմայով քննարկումները շարունակելու ենք մեր գործընկերների հետ, եւ փորձելու ենք այս քննարկումը շարունակել փաստարկների դաշտում, որովհետեւ բանակցությունը բանակցություն է նրանով, որ մենք իրար լսում ենք։ Մենք Հայաստանը ամենայն դեպս ցուցաբերել է այդ ընդունակությունը, լսել դիմացինին, փորձել հասկանալ դիմացինին, եւ մենք նույնը ակնկալում ենք նաեւ իրենցից։ Որտեւ այո, կարող են այնտեղ որտեղ մեր գործընկերները համարում են, որ մեր դիրքորոշումը կարող է գնահատվել չափից դուրս կարծեր, մենք կարող ենք այդ դիրքորոշումը մեղմացնել, բայց նույն ակնկալիքը մենք պետք է ունենանք նաև մեր գործընկերներից, որովհետև խոսակցություն հակառակ դեպքում տեղի չի ունենա։ Եվ ամենակարևորը, իհարկե, սա այն ինչ որ մենք սկսել ենք 2018 թվականի մայիսից, իմիջայլոց նմանատիպ առաջին հայտարարությունը ես արել եմ ըստ էության ազգային ժողովում որպես վարչապետի թեկնածու 18 մայիսին, եւ նաեւ վարչապետ ընտրվելուց հետո հաջորդ օրը ես գտնվել եմ Ստեփանակերտում եւ նույն հայտարարությունը արել եմ այնտեղ։ Բայց այն ինչ որ այս հայտարարությունները, այս հայտարարությունների շարքը, սրանք մարտահրավեր չեն, սրանք երկխոսության հրավեր են, սրանք երկխոսության գործընթաց են, եւ այդ երկխոսությունը իրականում նոր չի սկսվել, տեղի է ունեցել, այդ երկխոսությունը տեղի ունեցել սկսվել է ըստ էության Դուշանբեում, այդ երկխոսությունը շարունակվել է Սանկտպետերբուրգում, այդ երկխոսությունը տեղի ունեցել Դավոսում, այդ հաջորդ երկխոսությունը չգիտեմ որտեղ տեղի կունենա, եւ մենք չենք պատկերացնում մի ռեժի, որ կողմերից որևէ մեկը ասի ես երկխոսությունից հրաժարվում եմ։ Դա տրամաբանական մոտեցում չի լինի, բնականաբար մենք էլ երկխոսությունից չենք հրաժարվի, եւ այդ երկխոսության ընթացքում կփորձենք սեղանը, ոչ թե կփորձենք, սեղանին կդնեն մեր փաստարկները, եւ ուշադիր կլսենք մեր գործընկերների հակափաստարկները։ Եվ կարծում եմ, որ կառուցողական եւ արդյունավետ լուծումը կամ շարունակությունը հենց այս տրամաբանության շրջանակում պետք է լինի։ Ռազմամարտության կոմիտե ունենք, կխնդրեի կոնկրետ քայլերը շեշտեք, թե այդ ոլորտում ինչ քայլեր են կատարվում հաշվի առնելով ադրբեջանական զորավարությունները, որոնք վերջին օրերին տեղի ունեցան, որտեղ ցույց են տալիս իրենց ահռելի ռազմական տեխնիկան։ Մենք այսօր ինչ կոնկրետ քայլեր ենք անում, որպեսզի որևէ կերպ փորձենք բալանսը պահել։
Բնականաբար դա միայն ռազմարդյունաբերության ոլորտի խնդիր չի, նաև սպառազինության տեխնիկայի ձեռքբերման գործընթացի հետ կապված։ Դուք գիտեք, որ մենք քայլեր ենք անում սպառազինություն ձեռքբերելու ուղղությամբ։ Այդ քայլերը մեկնարկել են դեռ 2018 թվականի մայիսից, և նաև մենք հիմա կառուցվածքային և բովանդակային փոփոխություններ ենք իրականացնում ռազմարդյունաբերության ոլորտում, և համոզված եմ, որ այդ ոլորտում մենք կունենանք էական ձեռքբերումներ, մենք այսօր ըստ էության ունենք կարևոր նոր արտադրանքներ, որոնք առաջկայում հույս ունեմ սերիական արտադրության ռելսերի վրա կդրվեն, ունենք նախագծեր, որոնք քննարկման եզրափակիչ փուլում են, ունենք նախագծեր, որոնք քննարկման փուլում են, ունենք նախագծեր, որոնք գաղափարների փուլում են, և ես կարծում եմ, որ Հայաստանը պետք է իսկապես տեխնոլոգիական զարգացած երկիր լինի, և մենք այդ ճանապարհով գնում ենք։ Մի անգամ ես այդ միտքը հնչեցրի ռազմարդյունաբերական հանձնաժողովի նիստում, ես ուղղակի չգիտեմ այդ հրապարակվել է, թե չի հրապարակվել, բայց տեսեք ինչի մասին է խոսքը։ Մենք, օրինակ, մենք պետք է կենտրոնանանք ոչ թե տանկ ունենալ չունենալու վրա, այսինքն ոչ թե տանկ առարկայի վրա, այլ պետք է կենտրոնանանք այն խնդրի վրա, որը մենք ուզում ենք, պատկերացնում ենք, ենթադրում ենք, որ պիտի լուծենք տանկ ունենալու միջոցով, և պետք է հասկանանք, թե որն այն նոր տեխնոլոգիան, որ մեզ պետք է թույլ տալ այդ խնդիրը լուծել, որովհետև ուզում եմ ասել, որ էականը ոչ թե տանկն է, այլ այն խնդիրը, որ մենք ուզում ենք լուծել։ Ես այդ նիստին նույնիսկ փոստի օրինակը բերեցի, որ ժամանակին կար փոստ, և փոստային խնդիրը ինֆորմացիան տեղից տեղ փոխանակելու համար հարկավոր էր թուղթ, հարկավոր էր գրիչ, հարկավոր էր ծրար, հարկավոր էր նամականիշ, հարկավոր էր փոստատար, հարկավոր էր ձի կամ ավտոմեքենա, որը նա տեղից տեղ տաներ և աներ հնարավորինս արագ։ Եթե մենք շարունակենք կենտրոնացած մնալ թղթի, գրիչի, նամականիշի, ծրարի վրա, էլեկտրոնային փոստ չէր լինի, բայց հիմա նույնը արվում է առանց թղթի, առանց գրիչի, առանց նամականիշի, առանց նույնիսկ փոստատարի և տրանսպորտի, և արվում է շատ ավելի արագ և շատ ավելի արդյունավետ, և շատ ավելի շահութաբեր։ Հետևաբար մեր մտածելակերպը, մտածելու մեր մեխանիզմը պետք է այսպիսի փոփոխություն կրի, և հենց այս մտածողությունը պետք է դրվի մեր ռազմարդյունաբերական համալիրի զարգացման հիմքում։